Հիմա մենք գտնվում ենք Եղեգնաձոր քաղաքի գողտրիկ փողոցներից մեկում։ Բարև ձեզ, տիկին Հասմիկ, ինչպե՞ս եք։ Եվ իհարկե այս ճանապարհի վերջում է գտնվում մեր հոբելյարը։ Որ առողջ լինեք, գեղեցիկ և այսենց մի ժպտակ։ Ով չել կասկածում, որ հիմա հա մենք ձեզ ուզում ենք էլի բան տանք։ Մենք մոտենում ենք անակնկալ անելու։ Կինը տա, չէ՞։ Բա, ընկերուհի տա, չէ՞։ Դե ես քո ընկերուհուն ոնց ծաղիկ տամ, դու արի տու։ Կարևորը փողը չի։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերու։ Ընկերներ, հիմա մենք գտնվում ենք Եղեգնաձոր քաղաքի գողտրիկ փողոցներից մեկում։ Անունը չգիտեմ փողոցի, բայց որ գողտրիկ է, դրա մասին խոսքեր ու բառեր ու շարադրություններ չկան։ Տեսեք, վարդերը աջից, վարդի չոլերը, հետո Գիլասի բալենին, հետո շլորենին։ Եվ իհարկե այս ճանապարհի վերջում է գտնվում մեր հոբելյարը, ով չել կասկածում, որ հիմա մենք մոտենում ենք անակնկալ անելու։ Մեզ չեն պատասխանում, հետևաբար մենք պետք է այսպես գնանք, սպասենք մինչև պատասխանեն, որ հասկանանք ում կողմից ում ենք անակնկալ անում։ Որից հետո միանգամից գնալու ենք Աղավնաձոր գյուղ, որտեղ էլի ունենք անակնկալ, իսկ հիմա քանի չգիտենք ոչինչ, քաշենք այստեղ կանգնենք, ինչ կլինի որ։ Եվ քանի որ մենք ունենք սուրճ, սուրճ կխմեմ, բայց չեմ ասի ինչ սուրճ, ասելու համար այդ ֆայմ ունենային, զանգեին, ասեին, ասա, ինչ սուրճ ես խմում։ Естественно. Կեն թողանները ասի, մտնենք, շնորհավորենք։ Սիրունը, չէ՞ լնա, ինչ սիրուն է շարը տունը։ Ընկերներ, մեր տեղական քարով, լավ, անուն ասող ունենք մենք։ Բարև ձեզ։ Որ չի տենում։ Կներեք, անուն ասեք ինձ, էլի։ Հասմիկ ա հոբելյարի անունը։ Տղայի անունն էլ Սամվել։ Սամվել Հասմիկ։ Մեր տիկին Հասմիկի ծննդյան օրն է, հա։ Ընկերներ, ես մինչ անակնկալը տալը պետք է հիանամ այս պատով։ Նայ, պարտադիր չի շատ գումար ծախսել։ Դե, գիտի, հա։ Ասում է կանչում են, բա գմփոչը վերցենք։ Հա։ Ճիշտ է, հայաթը ուրիշ տեղ է այդում։ Որտից ա գալի։ Տնից ա գալի, թե բախ։ Ոյ, բարև ձեզ, բարև ձեզ, տիկին Հասմիկ, ինչպե՞ս եք։ Այգում դուք հաստատ մշակում եք լիքը մշակաբույսեր, հա, ձեր ծննդյան օրը։ Շնորհավոր լինի ձեր ծննդյան օրը, առողջ լինեք, գեղեցիկ և այսենց մի ժպտակ։ Ինչի՞ չեք ժպտում, որ ասեմ այսենց մի ժպտակ, այսենց։ Բան չի ծափել չեն տալի։ Հարսիկն, հա։ Իմ վիճակը ինչ։ Հա, շատ սիրուն վիճակ ա, տնավարի, տեղը տեղին։ Բա ինչի համար ասեն, պետք է չասեն, անակ։ Սրանից հետո ձեր ծննդյան օրերը երբ որ արթնանաք, քս մեկ դες մեկ կայն եք, եթե ուզում եք։ Թե չէ, իդեալական է։ Բա ուր են ծափերը։ Տեսեք, անգամ երկրորդ հարկից են ծափեր տալիս։ Ձեզ, հələ տեսեք, լավ չեք փչե։ Հələ նորմալ երազանք պահեք, փչեք դե։ Էսի սենց, շատ գեղեցիկ եք։ Կարևորը մարդու արտաքին հագուստը չէ, այլ ներքին աշխարհը, որ հիմա ձեր մոտ շողում ամեն ինչը։ Դե, էս վերցրեք, վերցրեք։ Բոլորից գոհ եմ, շատ։ Գնացել էր կանաչի բերեր, հա։ Հա, մենք ձեզ ուզում ենք էլի բան տանք։ Այդ սիրուն ա ամեն ինչ։ Էս չնկարեք։ Չենք նկարում, չէ, չէ, մենք երբեք տեսել նկարենք, մենք ընդհանրապես չենք նկարում։ Հիմա այս ձեզ տա, մեծ ախպեր, հել արի էլի, կայն էլ ես, կինը տա, չէ՞։ Բա, ընկերուհի տա, չէ՞։ Դե ես քո ընկերուհուն ոնց ծաղիկ տամ, դու արի տու։ Չէ, ոնց չունես, է, երկրորդ հարկից չի սպասում ենք, հəl նկարի թո իշնի։ Որ բան չասիրում Ի։ մեռամ։ Չէ, չէ, ոչ բան էլ չէ, լավ իսախ։ Սակայն թո ընկերը տիտյալ է, ընկերը տիտյալ։ Բայց որ ծաղիկներ տա, ուշադիր կնայես ծաղիկներին, թե արդեն նայիր։ Գնա նվիրի, դուք էլ ծափեր կտաք։ Որ բաբախի որդու ճամփի, մայր սերդ արել է Բայց գրքի, գրքի այն մեծ։ Ամեն մի պահ գրքի, այդ էր։ Որտեղից քեզ այսքան բարություն։ Անակնկալը մեր Սամվելի կողմից էր։ Ձեզ շատ սիրում է իր սիրելի մայրիկ, առողջ լինեք, լավ լինեք։ Ու հələ մի հատ հələ բուկետ իջացրեք, տեսեք, ինչ հետաքրքիր բուկետ է։ Այ, ապրի, ապրի։ Տենում եք ինչ հետաքրքիր է, հա։ Կարևորը փողը չի։ Հա, դե բայց տեսել եք պաստորեն։ Դե լավ լինեք, առողջ լինեք։ Մեծ աղբեր չէ, ես տամ քեզ։ Ձեզ լավ օր, հեքիաթային, այս տունը ով ասես սարքել, շատ սիրուն է։ Դու։ Մեծ աղբեր։ Հալալա։ Հա, բայց սիրուն է, էլ։ Շատ մեր սարերն է ստե հիմա։ Հələ արի սիրուն մոնտաժի մի հատ։ Հələ այդ վերջի պահը ցես թաթիկով արա, ասա։ Սամվելին սիրում ես։ Անգին մայրիկ ես Սամվելի համար։ Հա, բայց Սամվելն է, էլի։ Դե Սամվելը, Սամվելի գործեր լավ են։ Հա։ Հա, հա, իմն էլ լավ։ Դե ձեզ լավ օր։ Մեկ ուրիշ անգամ կգամ պատիվի։ Նադի գնում ենք բան, Աղավնաձոր։ Անակնկալ ես ուզում, իրենք կան։